Բարև ձեզ, Հիլդա Չոբայան, դուք եկել եք Ֆրանսիայից, Լիոնից. Évidemment, on vous connaît depuis 40 ans, 50 ans, militante de la cause arménienne. Étonnant de vous voir ici. Il y a très peu de médias qui se déplacent. Vous représentez Radio Radio Arménie Lyon. Radio Arménie Lyon. Surtout le Centre Caucase qui s'occupe de résolution de conflits et donc l'ONG dont je suis la présidente. Alors, vous êtes une militante de la cause arménienne, on vous connaît bien sûr en France depuis 40 ans, à peu près, au moins. Voilà, vous avez fait tellement de choses, y compris à Bruxelles, au Parlement européen. Ça, ce n'est qu'un détail, mais vous en avez tellement fait. Aujourd'hui, très peu de médias se déplacent ici. Je parle même pas des médias d'Arménie, mais je parle aussi des médias internationaux. Հայաստանի մամուլից ու թեկուզ Սփյուռքից կամ թեկուզ Եվրոպայից մամուլը շատ քիչ է։ Comment vous expliquez ce silence? Ո՞նց եք բացատրում այս լռությունը, en français, s'il vous plaît? Moi, je pense que les médias internationaux, bon, tout le monde sait que les médias dans le monde se déplacent quand il y a de grands mouvements, c'est-à-dire de grands événements, non pas dans le fond, mais dans la forme. Et avec beaucoup de morts, mais aussi avec beaucoup de présence, avec des manifestants, avec des centaines, des milliers de gens qui ne se déplacent pas, qui font le sit-in, etc. Ce n'est pas encore le cas ici, et j'espère que ceux qui résistent aujourd'hui sortiront un peu de leur petit cadre et pourront mobiliser du monde, beaucoup plus de monde, pour qu'il y ait un intérêt de la part des médias plus grands. Et les médias d'Arménie ne sont pas là aujourd'hui. Donc les médias d'Arménie n'étant pas là, comment voulez-vous que les médias dans le monde, des médias importants dans le monde, puissent venir ici? Donc là, je pense qu'il y a un énorme travail à faire pour mobiliser déjà les médias d'Arménie. Եթե հարցումը այն է, որ ինչու միջազգային լրատվամիջոցները այստեղ չեն, Թեկուզ Հայաստանից էլ քիչ են գալիս։ Հայաստանի լրատվամիջոցները այստեղ չեն։ Ես այդպես կտեսնեմ, թերևս եկան գացին մեկ երկու լրատվամիջոց, բայց տակավին մեծ գործ կա անելիք, որպեսզի այդտեղ հասնենք, միջազգային լրատվամիջոցներուն հասնենք։ Կկարծեմ, որ այս խնդիրը, որ շատ խորքային խնդիր է Հայաստանի էության, լինելիության համար, կկարծեմ, որ շատ ավելի մեծ արձագանք պիտի գտնեն նախ Հայաստանի լրատվամիջոցներուն, հայկական լրատվամիջոցներուն մեջ, ոչ միայն Հայաստանի, թերևս Սփյուռքի նաև։ Այսօր վարչապետ Նիկոլ Փաշինյանը գտնվում է Բրյուսել, կարող է հայտարարի, որ Հայաստանը ուզում է մտնի Union Européenne, Եվրոպական միություն, ու կարող է էլ այդպեսի խոսակցություն կա, ուզենա մտնի ՆԱՏՕ։ Ձեր կարծիքը դրա մասին։ Հիմա այդ շախմատի խաղի մեջ ոնց պիտի պատասխանի այդ խնդրանքին Ռուսաստանը ու ինչ ձեր կարծիքով Հայաստանը որտեղ պետք է գնա։ Հայաստանը պէտք է իր տեղը մնայ, Հայաստանի մէջ, իր պաշտպանութիւնը պէտք է կազմակերպէ եւ բազմաբեւեռ քաղաքականութեամբ եւ բազմաշերտ քաղաքականութեամբ Հայաստան պէտք է իր շահերը, իր հիմնական լինելիության շահերը պէտք է պաշտպանէ, ոչ այս կողմ, ոչ այն կողմ երթալով, կամ ամէն կողմ միատեղ երթալով, որպեսզի կարողանայ այսօրվա աշխարհաքաղաքական շատ խախուտ եւ ժամանակավորապես, հուսամ, անկայուն վիճակի մէջ ինքն իր շահերը կարողանայ պաշտպանել։ Այսօր ինձի համար բոլորովին երազային մեկ պատմություն է, որ Հայաստան Եվրամիության մաս կարող է կազմել։ Հայաստան շատ հեռու է, թերևս 50, 60, 100 տարվա հեռավորության վրա կգտնվի Եվրամիության մաս կազմել է։ Եւ այդ երազը կկարծեմ, որ պէտք չէ մարդիկ խաբէ, որպեսզի իրենց այսօրվա խնդիրները առանց լուծելու փորձեն ուրիշներու միջոցով կամ այս կամ այն կազմակերպության կամ միջազգային կազմակերպության միջոցով իրենց խնդիրները լուծել։ Եթե իրենք իրենց խնդիրները լուծելու ի վիճակի չեն Հայաստանի իշխանությունները, դուրսի ուժերը չէ, որ պիտի լուծեն Հայաստանի խնդիրները։ Ու վերջի հարց, դուք եկել եք Ֆրանսիայից, ինչպես գիտենք, Ֆրանսիան ընկերն է Հայաստանի վաղուց, էդի Էմանուել Մակրոն Ֆրանսիայի նախագահի սիրուն քայլերը, սիրուն խոսքերը շատ գնահատվում են այստեղ, բայց բացի սիրուն խոսքերը, ակտերը որտեղ են, երբ տեսնում ենք, որ Ֆրանսիան, նույն Ֆրանսիան միլիարդներով գումար, միլիարդներով զենք զնամեթերք ուղարկում է Ուկրաինա, ինչի համար այստեղ միայն ուղարկում է ռադարներ առանց հրդեհներ, ինչի համար այստեղ ոչ մի բան չի ուղարկում, այլ ծախում է, ինչ է շահը, իմանալով, որ նույն Ֆրանսիան ծախել է Ադրբեջանին երկու ռազմական Սպուտնիկ, Ժան-Իվ Լը Դրիանի վախտը, Ֆրանսուଆ Հոլլանդի վախտը, ու նույն Ֆրանսիան այսօր այդքան խոսակցություն ունի Միսակ Մանուշյան, էսի, էնի իրա շահերի համար, բայց նույն Ֆրանսիան ստորագրում է պայմանագիր Ադրբեջանի հետ, Total Energy 23 միլիարդ դոլար։ Նախ ասեմ, որ Ֆրանսիա կամ Չինաստան կամ Միացյալ Նահանգներ ոչ մեկ պարտավորություն ունին Հայաստանին օգնելու։ Նախ հայությունը պէտք է հասկնայ, որ ոչ մեկը միւսին օգնելու ոչ մեկ պարտավորութեան տակ չի գտնուիր։ Ուրեմն ատկէ մեկնելով պէտք է իւրաքանչիւր երկիր, մասնաւորաբար Հայաստանի իշխանութիւնները, պէտք է իրենք իրենց շահերը պաշտպանեն։ Սա մէկ։ Երկրորդ, երբ Ֆրանսիա աւելի գումար կու տայ եւ մենք ալ նոյն բանը կ'ըսենք, երբ Ֆրանսիա հսկայական գումարներ կու տայ, կը յատկացնէ Ուկրաինայի, սա համաշխարհային մէկ բան է, խնդիր է։ Եւրոպան այս ներգրաւուած է Ուկրաինայի պատերազմի մէջ ուղղակի եւ անուղղակի կերպով, եւ այդ է պատճառը, որ ռազմավարական շահերէ մեկնելով Ֆրանսիա այդ բանը կ'ընէ։ Ի՞նչ է Ֆրանսիայի ռազմավարական շահը Հայաստանի մէջ։ Այսօրվա Հայաստանի կացութեան մէջ ռազմավարական շահը մէկ բան է՝ Միացյալ Նահանգներու դրդումով Հայաստան, Ֆրանսիա կը փորձէ Հայաստանի տարածքէն ռուսական ուժերը ետ մղել։ Ուրեմն, պէտք չէ երազներով վար առաջնորդուիլ եւ պէտք է գիտնալ, թէ ով ինչ շահ ունի, ով ինչ ռազմավարական տնտեսական շահեր ունի այս տարածաշրջանի մէջ, որպէսզի գայ եւ այստեղ ռազմական, ապահովական, անվտանգային ոլորտի մէջ ներդրումներ ընելու։ Այսինքն պէտք չէ խօսիլ Ֆրանսիայի լաւ խօսքերու եւ վատ խօսքերու, պէտք է խօսիլ հայութեան, հայկական կողմի հաւատալու կամ չհաւատալու այդ խօսքերուն եւ հայկական կողմի որոշումին, թէ ինչպէս ինքն իր շահերը պիտի պաշտպանէ։ Այդքան։ Ոչ թէ Ֆրանսիան յանցաւոր չէ, հայկական կողմն է պատասխանատուն այս խնդրի, ոչ թէ Ֆրանսիան։ Պէտք չէ բան ընել ֆրանսիացիներուն, ըսել, որ դուք լաւ խօսքեր կանէք, բայց չէք աներ, ճիշտ պէտք եղածը չէք աներ, պէտք է ըսել Հայաստանի, որ ինչ պէտք է անենք, որպէսզի Ֆրանսիա կամ, չեմ գիտեր, Միացյալ Նահանգներ կամ Եվրոպա, Եվրոպական Միութիւն կարողանայ Հայաստանը նկատել որպէս իր ռազմավարական շահերու կիզակեդրոն։ Ցավոք սրտի Հայաստանը այսօր բաժանված է ու ցավոք սրտի նույն Սփյուռքում, երբ 24 ապրիլին 40-50 հազար մարդ էր իջնում փողոցում, այս վերջերը տեսնում ենք միայն մի քանի հարյուր։ Ո՞նց եք բացատրում, թեկուզ Սփյուռքում, Ֆրանսիայում, որտեղից դուք գալիս եք, այսքան բաժանում չի եղել հայ գաղութի մեջ կամ հայ Սփյուռքի մեջ Ֆրանսիայում։ Ես կը կարծեմ, որ ֆրանսահայությունը շատ բան կ'ընէ, եւ ֆրանսահայության շատ մը շերտեր շատ առնչուած են Հայաստանի մեջ մարդասիրական, բարեգործական գործերու, բաներու մեջ, բայց քաղաքականապես կը կարծեմ Ֆրանսիայի մեջ այսօր հայ համայնքը չէ, որ իր գործերով, նախկինում այո, բայց այսօր հայ համայնքը իր գործունեությամբ չէ, որ Ֆրանսիայի քաղաքականությունը կը ճշդէ Հայաստանի հանդեպ, այսօր Ֆրանսիայի հանրային կարծիքն է, որ կը ճնշէ իշխանություններու վրա, որ քայլեր կատարեն, քայլեր առնեն դեպի Հայաստան։ Ուրեմն հայկական կողմի մեջ բան կա, խնդիրներ կան, խնդիրներ կան, այո, որոնք կարելի է լուծել, կը կարծեմ, բայց այսօրվա իրավիճակով Ֆրանսիայի մեջ հայ համայնքի պատմական ճնշումն է, այսինքն պատմական կշիռքն է, որ կը մղէ հանրային կարծիքը ճնշում բանեցնելու Ֆրանսիայի իշխանություններու վրա, որ որոշ սահման ունի անշուշտ, եւ այդ սահմանը այսօր հասած է։ Հիլդա Չոբոյան, շնորհակալություն։ Մենք գտնվում ենք Հիլդա Չոբոյանի հետ Լիոն քաղաքից, ու դուք վարում եք հայկական ռադիո Լիոնում, Ռադիո Արմենի։ Եւ մասնավորաբար Կովկաս կենտրոնը, որ հակամարտություններու լուծման եւ իրավունքի կենտրոն է միջազգային։ Ոսկեպարից Հիլդա Չոբոյանի հետ Լեո Նիկոլյան, շնորհակալություն։ Վարձով չեն մատուցան, այդ պահն է իրաց պետք, մտահոգված են, վախեցած չեն էս ժողովուրդը, շատ հոգով սրտով կան, բայց մտահոգում է հարցերը իրաց, էլի մտահոգում։ Դրա համար ասենք այս ժողովրդին էլ պիտի հասկանան, մարդիկ մենակ ղեկավարելով իրանց պապոկ աթոռներով չի, պիտի ժողովրդի մասին մտածեն։ Պիտի մտածեն այ այս հասարակ մարդկանց մասին, ոչ թե ամենքն իրան իր շահը մտածի, ինչ անի, որ ասենք ճանապարհ բացվի Եվրոպա, ասենք գնան Եվրոպա առանց այդ չեն մտածում, որ այդ ճանապարհ բացվելն էլ պիտի վնասի երկրին։ Մարդիկ թե գումարներ են տալիս ինչ-ինչ ճանապարհներով, որ վիզա խփեն, ով որ չունի չի տալի, մտածում են, ահա առանց գումար կգնանք, չեն գա ու կդատարկվի երկիրը։ Այ մտահոգիչ է դա։ Տականորեն նենց մեխանիզմ են սարքում, որ երկիրը կարողան դատարկել, մարդկանց հուսահատության մեջ են պահում, ներվերի վրա են ազդում։ Այս ժողովուրդը այն կարգի արդեն շատ են բան արած, էմոցիաներով կարող է պայտակ ուրիշ ձև արտահայտվեն պայտը, որովհետև արդեն ներվերը չի երիքում մարդկանց։ Մարդ են, ռոբոտ չեն, այսքան, ասենք, այս ամեն ինչի մեջ, այսքան մարդ միանգամից այս գյուղը երբեք այսքան ժամանակ իրա, երևի այս պատմության մեջ այս գյուղը այդքան մարդ չէր եկել գնաց, էլի։ Ես տենց եմ մտածում, որովհետև, ասենք, եկել են, ասենք, գնում են, ճիշտ է, լավ է, որ ժուռնալիստներ են գալի գնում, այդ ամեն ինչը մարդիկ իմանում են, տեղեկացվում են, որ ստեղ բան կա, այդ շատ լավ բան է, բայց մարդիկ ինչ որտեղ որ Բայց կտեսնեք, տարբերություն մը կտեսնեք։ Այս այսքան հետո գյուղ կայնի գերան կկոտրի։ Հա, այսօր հենց էդ է, գյուղը կայնում է, որ գերանը կոտրի։ Իսկ այն պահը, որ ասենք, ղեկավարը, չեմ էլ ուզում անունով ասեմ, բան, որովհետև կարող է մի քիչ ուրիշ ձև ասեմ, ինձ չզսպեմ, այդ ղեկավարը, որ եկավ այս գյուղից սկսեց, այս տարածքից, շատերի մոտ հարց է առաջանում, բախի հենց ստից ուզեցավ սկսել, ես պարզ հասկանում եմ, որովհետև մեծամասնությունը այս գյուղերը իրան էին ընտրել, այս գյուղը 90%, վերևի գյուղը 80% պլյուս ավել իրան են ընտրել։ Ինքը ինքնավստահորեն եկավ այս գյուղերից սկսել, որպեսզի հենց ստարտը գնացել էր, դեմը չէին կարան առնել, տալով գնալու է։ Ինքը ոչ թե տալ, վերցել, փոխարնակել, բերել սահմանը ուղղել, այտենց չի բացատրելուց, իր ելույթներից, իր ներկայությունից ինքը ասում է՝ կտանք, բայց երաշխիք չկա, կարա նորից պատերազմ։ Դե որ դու չես, վստահ չես քո ուժերի վրա, ինչ ես եկել տալուց խոսում։ Երբ որ վստահաբար ասել, ես պատասխան եմ տալիս, ոչ մեկ ձեզ չի կարա նեղացնի։ Այ այդ վաղ կարող է ինչ որտեղ մարդիկ հասկանան, չէ՞, որ էսի սենց կանեն կամ ճանապարհը որ փակում են, չեն մտածում, որ գցում են շրջափակման մեջ ամբողջ Հայաստանին։ Ամբողջ Հայաստան գազատարը էս կողմով անցնում, ամեն ինչ տան Ադրբեջան ձեր, ասենք, վերցրու, մի օր էլ տրակցնում է, վերականգնելու ժամանակ վինտիլը կդնի, ոնց որ Արցախում արեց, ու նույն պատմությունը ուզում է կրկնվի, էլի սենց։ Ֆրաստում են, բերում են դրան բանը։ Այ էդ է խնդիրը։ Երբ որ ունես փոխարինողը, Նկարում, նկարի։ Ախր նկարի։ Հա, այդ հարցն է։ Ռուս չի տում։